10 տարի արևին առավել մոտ Հայաստանում վերականգնվող էներգիայի ոլորտի առաջատար ընկերություններից մեկը Էկովիլը նշում է հիմնադրման տասնամյակը։ Հեռավոր թվացող 2015-ին հանրությունը այլ վերաբերմունք ու կարծիք ուներ արևային էներգիայի մասին։ Հիմա արդեն վերաբերմունքը միանգամայն այլ է, գրեթե ամբողջությամբ վերափոխված։ Նշում են Էկովիլի հիմնադիրները և ընդգծում, սա էլ շատ կարևոր ձեռքբերում է։ Այսօր, այսպես ասեմ, 10 պատահական 10 հոգուց 8 հոգին արդեն նույնիսկ ոչ միայն տեղյակ է արևային էներգետիկայի առավելությունների մասին, այլ նաև տեղյակ է, թե ինչ, որ կազմակերպությունն է լավ աշխատում, որն է վատ աշխատում, որ արևային վահանակներն են որակով և որը չէ։ Այսինքն ավելի քան տեղյակ են արդեն մեր հայրենակիցները արևային համակարգերի և էներգետիկայի մասին։ Արևային համակարգերի ձեռքբերումից մինչև շահագործում անցած 10 տարիների ընթացքում Էկովիլը ճիշտ 10 հազարից ավելի հաճախորդ է ձեռք բերել, արևի լույսը հասցնելով 8500 տուն ու ընտանիք, մյուսներն էլ ընկերության բիզնես հաճախորդներն են։ Միջազգային գործընկերները մշտապես զարմանում են արևային օրերի քանակով և արևի ճառագայթման գործակցով Հայաստանի, չէ՞ որ մենք ունենք մարզեր, ունենք համայնքներ, որտեղ ընդհուպ մինչև 300 արևային օր կա տարվա կտրվածքով, իսկ նույն օրինակ Եվրոպայում 150-160 օրը համարվում է լավ ցուցանիշ։ Իսկ կարող եմ ասել, որ մեր բնակլիմայական պայմանները համաշխարհային մակարդակով առաջատարներից են և չօգտվել այս հնարավորությունից պարզապես սխալ կլինի և բոլորին խորհուրդ ենք տալիս, կապ չունի մեր ընկերությունը կլինի, այդ ընկերությունում կդիմեն, թե այլ վստահելի այլ ընկերություն, անպայման անցում անել արևային էներգետիկային։ Տասնամյա գործունեության տպավորիչ արդյունքներ ունենալուց հետո ո՞րն է ընկերության նշաձողը հաջորդ հոբելյանական տասնամյակների համար։ Էկովիլի խորհրդի նախագահն ասում է, թեպետ ոլորտը սրընթաց է զարգանում, այնուամենայնիվ նպատակները բազում են։ Մենք նախատեսում ենք Հայաստանում ունենալ արդեն կից արտադրություն, կուտակիչների արտադրություն, իսկ ավելի գլոբալ տեսանկյունից մեր նպատակն է նոր շուկաներ մտնել, նոր շուկաներ գրավել և, այսպես ասած, մի բառով, որ պատրաստված է Հայաստանումը սարքել բրենդ Հայաստանից դուրս և պատվով ներկայանալ աշխարհին։ Էկովիլի գործունեության ընթացքում 240 հազար տոննա ածխաթթու գազ մթնոլորտ չի արտանետվել։ Նախ արևի ուժը զգալու արդյունքն է, ասում են ընկերության ներկայացուցիչները, այնպես, ինչպես հենց իրենց կարգախոսն է։ Էդուարդ Պողոսյան, Վահան Գուլոյան, Ժամը լրատվական։